Այն հարցը, ինչի մասին ես ասեցի պետական ինքնության, իհարկե մեկնույնսին չի բացառում, եթե մենք խոսում ենք հայկական պետության ինքնության մասին, մեր պետության հիմքում հայկականի և որ ես ասում մշակույթը լինի կենտրոն կամ ամբողջ հայության մշակույթային կենտրոն է Հայաստանը, դա ինքնաբերաբար ավտոմատ կերպով ենթադրում է, որ հայկականն է պետության հիմքում, և դա մենք եթե վերցնենք ինքնության հարցերն ենք շոշափում, ընդհանրապես ազգային ինքնությունը ունի 5 հենասյուն. արյուն, կրոն, լեզու, մշակույթ, մշակույթ ավելի լայն առումով ներառում է նաև լեզու և կրոնն էլ, և քաղաքացիություն, կոնկրետ մեր դեպքում քաղաքացիությունը շատ երկրորդական, երրորդական դեր է խաղում, և կան երկրներ, որտեղ քաղաքացիությամբ է, սա երկար տարիներ ապրում են մի երկրում, որը երևի ամենապրագմատիկ երկիրն է, եթե երկրներից եթե ոչ ամենապրագմատիկը, խոսքը Սինգապուրի Հանրապետության մասին է, որտեղ փորձում են ինքնություն ստեղծել քաղաքացիության հիման վրա, որովհետև ազգությամբ տարբեր են, բայց որպես քաղաքպետություն փորձում են ինքնությունը ստեղծել, և դեռևս լիովին չի հաջողվել, իդեպ շատ հաջողությունների հետ, իթիվս շատ հաջողությունների, համենայնիվս սա դեռևս չի հաջողվել և համարվում է գլխավոր խնդիրներից մեկը երկրի համար, պետության համար ինքնության հստակ ձևավորումը։ Մեր դեպքում մնացած 4-ը քիչ թե շատ հավասարաչափ դեր են խաղում որպես ազգային ինքնության հենասյուններ։ Մենք իմ խորին համոզմամբ պետք է բավական պրագմատիկ լինենք մեր պետական քաղաքականության հարցում, որը առաջնորդող պետք է լինի մեր ամբողջ ներգրավման քաղաքականությունը սփյուռքի հանդեպ։ Իհարկե, այստեղ որ խոսում են ինչ տիպի քաղաքացի, ընդհանրապես կա այսպիսի մի բան, ռուսերն է շատ բովանդակային արտահայտում, մադալնի տիպ չլավեկը, այսինքն դա 7-8% է համարվում քաղաքացու տեսակը, որը պետությունը ինքը փորձում է առաջ մղել, և մշակութային առաջատարն է դա դառնում։ Այդ 7-8%-ի շուրջն է ձևավորվում այն, ինչը որ հետագայում պետությունը հեռանկարային առումով փորձում է տեսնել որպես նպատակային քաղաքացու տեսակ, և դա մշակութային որպես առաջատար, սա իհարկե հստակեցնել է պետք բավականին լուրջ աշխատանքի ենթադրում, բայց սա կարևորագույն հարց է։ Մենք եթե խոսում ենք սփյուռքի հետ կապված, մի շատ կարևոր սխալ ենք դուր տալիս, մենք ասելով ընդհանուր առմամբ պետական քաղաքականությունը 10 տարի կոնկրետ ես անձամբ առնչվել եմ սփյուռքի նախարարության հետ, որը փոխանակ լիներ, ես կարծում եմ, որ նախարարություն պետք է Հայաստանում, այդ տեսակի նախարարություն ինքնուրույն քաղաքականությունը իրականացնող, եթե երկու պետություն կա, որտեղ պետք է լինի, դրանցից մեկը Հայաստանն է, Էմյուսում կա երկու հատ քաղաքականություն մշակող, և մի առանձին զբաղվում է ինտեգրացիա, խոսքը մի Իսրայելի մասին, որը մեզ ամենահամադրելին է որպես ամենադիասպորիկ պետություն, որտեղ 2-3 անգամ ավելի շատ է դիասպորան, ավելի շատ է բնակչությունը, քան տվյալ երկրում։ Այստեղ եթե մենք վերցնում ենք Սփյուռքի նախարարությունը, ինչ արեցին Սփյուռքի նախարարությունը, հիմնականում արտաքին գործերի նախարարության մոդելով էր կառուցված աշխարհագրական առումով, ոչ թե ֆունկցիոնալ։ Իսկ ֆունկցիոնալ առումով եթե կառուցվեր, տվյալ դեպքում դեռևս ես օրինակ չեմ տեսել նման կառուցվածք դեռևս թեկուզ հանձնակատարի գրասենյակում, Սփյուռքի հետ աշխատանքը գլխավոր խնդիրը, գլխավոր թերությունը և գլխավոր սխալը հետևյալն է, որ մենք փորձում ենք ամբողջ աշխարհի ծագումով հայերին ընկալել որպես սփյուռքահայ։ Սփյուռքահայ չեն նրանք, նրանք ծագումով հայեր են, սփյուռքահայ են, մարդն է, այդ անգլերեն կա the idea of return, այդ վերադարձի տարխոսքը չի վերաբերվում հայրենադարձությանը, հայրենադարձությունը մշտական ֆիզիկական տեղափոխումն է, տեղափոխությունն է, խոսքը գնում է վերադարձի տարի հետ, եթե օրինակ մենք հայեր լինելով ինչ-որ մի տեղ հավաքված հայկականի հետ որևէ առնչություն ենք, դա վերադարձի տար է, կլինի հայկական թերթ կարդալ, հայկական կերակուր ուտել, ցանկացած հայկականի հետ կապ, դա վերադարձի տար է։ Գլխավոր նպատակը իմ կարծիքով պետք է լինի սփյուռքահայերի մոտ ինքնության ուժեղացում և Հայաստանի հետ կապը, հայկականի հետ կապը, և ոչ սփյուռքահայ ծագումով հայերին սփյուռքահայ դարձնելը, այսինքն դա աստիճանական ուղղակի կամուրջային ձևով հերթականություն է։ Եթե մենք վերցնենք ուրեմն սփյուռքի հետ աշխատանքը, հիմնական 4 ես ֆունկցիոն գործառույթներ եմ էստեղ տեսնում, առաջին հերթին ինքնության ամրապնդում, առաջ մղում, դա երևի թե ընդհանուր առմամբ ճանաչվում է որպես գլխավոր ուրեմն նպատակ։ Երկրորդը, ես պատկերացնում եմ, որ հակահայկականի հետ դեմ աշխատանքը կամ հակահայկականի գծով աշխատանքը այստեղ շատ բաներ է ներառում, այս առումով բավական թույլ է մեր դիրքը, խոսքը գնում է կեղծ ցեղասպանության գաղափարների դեմ, ասենք, ոչ կոնկրետ Խոջալիի տարբերակը,
Խոջալիում մենք ունենք հակադակ կամ հակադրող ընդհանրեն Մարաղայի կոտորած, որի մասին ընդհանրապես ես կարծում եմ Հայաստանի բնակչությունը դեռ չի շատ մեծ առումով, ես ուղղակի շատ հետաքրքրվել եմ ժամանակին, քանի որ կոնկրետ ու տատիկես Մարաղայում եմ ծնվել, այդպես հետաքրքրվել եմ, բայց դա ցավոք սրտի չի տարածվում այդ գաղափարը, հակահայկական դեմ պայքարի օրինակ, եթե հարևան երկրում պաշտոնապես հայտարարվում է մեր մեծամոր ատոմակայանի հանդեպ պոտենցիալ վտանգ առաջացնելու գաղափար, մենք եթե ունենք ձայն սուվերեն պետություն որպես, ամբողջ մեր դիվանագիտական ջանքերը պետք է ուղենք ամբողջ աշխարհով դեսպանատների միջոցով բարձրաձայնենք հաց, որ մենք գտնվում ենք պասիվային միջուկային վտանգի տակ, պասիվային միջուկային հարձակման վտանգի տակ, որը կարևորագույն հարց է, եթե մեր հարևան երկիրը ցանկացած ալիթի դեպքում կամ ալիթի բացակայության դեպքում փորձում է ներկայացնել ագրեսիա եւ այլն, մենք այս տիպի գաղափարը կարող ենք ներկայացնել եւ պարտավոր ենք ներկայացնել։ Մեկ այլ հարց, մենք մշակույթով իհարկե մենք մեր ինքնությունը կարող ենք ներկայացնել, բայց մենք ունենք մի շատ մեծ զենք, որը կարելի է կիրառել էֆեկտիվ ձևով, եթե մենք կարողանանք, իհարկե այստեղ շատ տարբեր կառույցներ պետք է ներգրաված լինեն, ստեղծենք մեր հարևան երկրներում երկուսում ինքնության ճգնաժամ, որտեղ կան որոշակի հիմքեր, որոնք թույլ են տալիս դա տեղի ունենա։ Սա երկրորդ ֆունկցիան հակահայկականի դեմ պայքար, երրորդը, սա այս ֆունկցիայով, այս գործադրույթով կարծում եմ որևէ կադրուց չի զբաղվում Հայաստանում, պետական կադրուց նկատի ունեմ, հասարակական հնարավոր է, սփյուռքը Հայաստանի համար ճանաչելի դարձնում, որովհետև մենք միշտ միակողմանի ենք նայում, որ սփյուռքը պետք է գա Հայաստան ներդրում անի, այդտեղ էլ կան որոշակի վերապահումներ էմոցիոնալ ձևով, փոքր ժամանակ դեռահաս տարիքում ամեն ինչ իր դերը դեր ունի, բայց սփյուռքը ինքն իրենով արդեն ինստիտուցիոնալացված կառույց է, սփյուռքը ինքն իրեն պահպանում է չվերադառնալու համար, այսինքն ինքն իրեն պահպանման արդեն որոշակի հիմքեր է ստեղծել, եւ սփյուռքը Հայաստանի համար ճանաչելի դարձնելը շատ կարեւոր է, օրինակ ես ապրում եմ մի տարածաշրջանում, որտեղ սփյուռքը թեկուզ փոքր համայնքներ են, բայց ծակում է այդ համայնքների ցեղասպանությամբ չի պայմանված, բոլորը Կալկատայից մինչեւ այդ Նոր Ջուղայից, այսինքն պաստական կայսրությունից առաջացած գաղութներ են, ոչ թե գնում են Սինգապուր, Հոնկոնգ, թեկուզ Թայլանդի գաղութ, փոքրի գաղութը, չեմ ասում Հայաստանից գնացածների մասին, ոչ թե գնում են հին ուրեմն հայերի մասին, եւ չորրորդ գործալույթը դա ինտեգրացիան է, որը ինքն իրենով առանձին ոլորտ է մեր մոտ, դեռևս կարելի փաստել, որ այս ուղղությամբ աշխատանքները բավական ացնավետ տեղի չեն ունեցել, մենք ունեցանք մեր ներհոսք, որին մեր պետությունը պատրաստ չէր, եւ ընդամենը 1/3 ներհոսքի վերջո մնաց Հայաստանի Հանրապետության տարածքում։ Դու կարող ես դառնալ այն փոփոխությունը, որը ուզում ես տեսնել շուրջը։ Եթե նախաձեռնող ես ու նպատակասլաց, ունես ասելիք, գաղափարներ, որոնք ուզում ես կյանքի կոչել, ուրեմն հրավիրում ենք համագործակցության։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը հարթակ է այն մարդկանց համար, որոնք տեսակով ստեղծող են եւ նախաձեռնող։ Անտարբեր չեն ու ձգտում են ակտիվ ներգրավվածություն ունենալ հանրային կյանքում։ Պատրաստ են լինել բարեփոխումների շարժիչ ուժը։ Փնտրում են համախոհներ իրենց գաղափարները իրագործելու համար։ Ցանկանում են գործնական գիտելիքներ ստանալ հաջողության հասած մարդկանց հետ անմիջական շփումների միջոցով։ Բարեփոխումների աջակցության հանրային նախաձեռնությունը քաղաքացիական ակտիվ ցանց է, որը քո համարձակ մտքերը դարձնում է արժեքավոր հանրային ծրագրեր եւ իրագործում դրանք։ Ակտիվ քաղաքացիների մեր թիմին միանալու համար լրացրու հարցաշարը եւ ուղարկիր մեզ։ Մենք կուսումնասիրենք այն ու կհրավիրենք ծանոթանալու։ Կամ պարզապես զանգիր 093 19 93 19 093 19 93 19։ Մենք այն ենք, ինչ ստեղծում ենք։